Վերջին 10 տարում ամուսնությունները 32%-ով նվազել են, ամուսնալուծությունները ավելացել։ Անկախության առաջին 20-ամյակի համեմատ փոխվել է նաև ամուսնության միջին տարիքը։ Եթե նախկինում տղամարդիկ ամուսնանում էին միջինում 28 տարեկանում, ապա այժմ ամուսնանում են 32-ում։ Նույնն է կանանց դեպքում, տարիքը 24-ից հասել է 28-ի։ Ընտանեկան հոգեբանի դիտարկմամբ ամուսնալուծությունների քանակի թվաճը առաջին հերթին պայմանավորված է կանանց անկախության, ինչպես նաև սոցիալական վիճակի անկայունությամբ պայմանավորված պահանջկոտության հետ։ Սրան զուգահեռ նվազել է նաև ծնելիությունը։ Հարաբերությունները ընտանիքի անդամների կամ հարազատներ բարեկամների հետ, այսինքն նույն մարդը ամուսնանում է, իրան թվում է, թե ինքը դեռ պետք է շարունակի նույն կերպ շփվել իր հարազատների, ընկերների, հա, բայց այնինչ ինքը պետք է պատասխանատվություն վերցնի, այդ պատրաստ չլինել նաև դա է, որպեսզի պատասխանատվություն վերցնի, որ վերջացավ այն կյանքը, հիմա սկսում է այլ կյանք, որտեղ դու ունես ավելի շատ պարտականություններ, քան իրավունքներ։ Այնտեղ խնդիրները արդեն երեխայի ծնվելուց հետո, եթե դա մինչև այդ ճնամուսնալուծում դաստիարակության հետ, երեխայի դաստիարակության հետ կապված խնդիրներ, ինչքան ընտանիքը մեծ է, ինչքան շատ մարդ է խառնվում դրան, այդքան տարաձայնությունները շատ։ Ըստ վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների, Հայաստանում ամենաշատը ամուսնալուծվում են Արագածոտնի մարզում։ Այս տարի Արագածոտնում գրանցվել է ամուսնալուծությունների ամենաբարձր շեմը՝ 6.6%։ 6.5%-ով Վայոց ձորի մարզն է, երրորդ տեղում Կոտայքի մարզն է՝ 6.2%։ Վիճակագրական կոմիտեից նաև հայտնում են, Հայաստանում ճգնաժամային են ամուսնության առաջինից մինչև 4-րդ և 20 ու ավել տարիները։ Շատ բան, որ առաջներում բռնություն չէր համարում, հիմա արդեն բռնություն է։ Այսինքն անկան վրա են գորալը, դա բռնություն է, որը հոգեբանորեն այո բռնություն է, բայց նախկինում ինչ սկի մի հատ խփել էին ասում բռնություն չէ, մի ապտակ, իսկ հիմա շատ հաճախ դիմում են, որ գալիս է, զայրանում է, գորգորում է, կոտրում է, առաջ հետ է կարար դա համարվել։ Ու չասեմ նորմալ, բայց տանելի, հիմա ոչ մեկ դա չի հանդուրժում։ Ընտանեկան հոգեբանի խոսքով ամուսնալուծությունների հնգյակում ֆինանսական միջոցների սուղության պատճառաբանությունը վերջին տեղում է։ Զույգերի մեծ մասը պատրաստ չի լինում ամուսնության։ Կանայք հաճախ են լիդերի դեր ստանձնում, իսկ այդպիսի միությունները դատապարտված են բաժանման։ Դժվարությունները համատեղ չհաղթահարելու պատճառը արտագնա աշխատանքը, խանդը, ծնողների հետ անհամաձայնությունները եւս պատճառների ցանկում են։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։